Ծանոթ եք նոր կառավարության ծրագրին։ Չէ, Ազիզ ջան, ծանոթ չեմ։ Հեռուստացույցով լսել եմ, բայց մանրուքները չգիտեմ։ Ոչ։ Լսել եմ, տեսել եմ։ Չէ։ Չէ, Շիդա, ծանոթ չեմ։ Ոչ, ծանոթ չեմ։ Ծրագրով նախատեսված է նաև ապօրինի հարստացման քրեականացում։ Կողմեք դրան։ Իհարկե։ Ապօրինի հարստացողը լավ բան չէ, էլի։ Այդ նշանակում է ես դու մյուսները աղքատ կմնանք։ Այ, զարմանում որ հիմա է տորենք մտնում։ Իհարկե։ Եթե իրականացնեմ իրանց խոստումը, բայց չեմ հավատում ես։ Իհարկե, այո։ Դրանով ինչ հարցեր կլուծվեն։ Անպայման կլուծվի։ Լսել եմ այդ մասին։ Իսկ ինչ կարծիքի հետ էլ ապլինի։ Եթե այդպիսի բան հնարավոր լինի իրականացնել, շատ լավ կլինի։ Լավ բաներ եմ սպասում ես։ Վստահում եք կառավարությանը, որի վիճակի կլինի հաղթահարել կոռուպցիան և լուծել տնտեսության առջև ծառացած խնդիրները։ Շատ վստահում եմ, Կարապետյանը շատ շնորհալի մարդ է, նա մեծ հաջողություններ կբերի իմ կարծիքով։ Հաշվի առնենք, որ կառավարությունը ինքը կոռուպցիոն համակարգ է, հիմիկվա, միգուցե իր կանգնությունները գոնե հանի էլի պլյուսը։ Ոչ։ Որովհետև ես դոր նախարարներին չեմ հավատում, նրանք մի վեց ամսով են։ Եթե այսպես շարունակ է նոր վարչապետը, կարծեմ կարող է լինելու։ Նոր վարչապետից լավ բաներ եմ սպասում։